ինը տեղ, բայց համար։ Էս Լիլիթը բացում ա։ Ողջույն, բարի գալուստ, էս Լիլիթը բացում ա։ Ոնց հասկանում եք, ես Լիլիթն եմ, ես բացում եմ համ փեքիջները, համ իմ հումորներով։ Մի խոսքով, ես վերադարձել եմ։ Շպրտեք ինձ իմ փաթեթները։ Օրեցօր ավելի ագրեսիվանում ենք մենք։ Так держать, ապրես։ Ջիմ ես գնացել ես վերջերս, ներևած։ Ուրեմն, ինչպես գիտեք, ես բացում եմ ամենատարօրինակ ու անիմաստ բաները, բայց ուրախանում եմ ես նույն ոգևորությամբ, ոնց կոգևորվեի, օրինակ, որ մեքենա ստանայի։ Չգիտեմ ինչի, զուտ ձեր համար։ Զուտ։ Ասացի զուտ, հիշեցի, մենք գտնվում ենք զուտ լավ ալիքում։ Եթե subscribe չեք եղել, ձեզ չեմ ներելու։ Ահա, սկսենք։ Ուրեմն, այստեղ տեսնում ենք սիրուն տուփիկ։ Խնդրեմ։ Օ, ձուկիկիս հիշում եք, չէ՞։ Ահա։ Ակնոցը։ Շատ լավ ենք սկսում։ Ես սիրում եմ, որ իմիջային փոփոխություններով ենք մենք սկսում վիդեոն։ Խնդրեմ։ Եթե դուք չունեք մանիկյուր արած ձեռքեր, կարող եք օգտագործել սա, որպեսզի սենց անեք։ Խնդրեմ։ Շատ գոհ եմ, իմիջիայլոց տեսնում եմ ամեն ինչ, լավ չի աշխատում։ Վաու, Տիգրովի։ Էս ի՞նչ է։ Պիժամա եք պատվիրել իմ համար։ Էս ի՞նչ է։ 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 Էս ինչի համար։ Ահա, շատ լավ է։ Էս ա իմ նոր իմիջը։ Կարող դուք էլ գաք, հագնեք իմ հետ միասին, ինձ թվում է, օքեյ է։ Oh my god։ Էս ի՞նչ է, էս ինչ լավ էր փակած։ Just for you։ Չեմ բացելու։ Ես գիտեմ, դուք ինչ եք պատրաստել իմ համար, just for you-ն չի կարա, է, լավ նվեր լինի։ Չէ, չգիտեմ, դուք ուզում եք ես շարունակեմ այս հաղորդումը, ուրիշ Լիլիթ որտեղից եք գտնելու, ում եք բերելու, որ բացի այս նվերները։ Մի հատ խնդրում եմ նայեք ոնց են իմ հետ վարվում։ Էս ինչ վերաբերմունք ա։ Էս ինչ վերաբերմունք ա։ Դուք հասկանում եք, ես եկել եմ ստեղ, էս տրուսիկով նստած իրաց համար բաներ եմ բացում։ Ամոթ, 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 ամոթ բոլորիդ։ Էս ի՞նչ ա։ Mighty Hammer Opener։ Opener։ Բացի, չէ՞։ Իմիջիայլոց, ես քննարկում էի այսօր բոլորի հետ, թե իմ հետևորդների անունը ինչ կարելի է դնել։ Ես առաջարկում եմ դուք լինեք իմ սիրելի բացիչներ։ Եթե համաձայն եք, գրեք կոմենտներում։ Հավես անում, չի, ես բացում եմ, դուք բացիչ չեք։ Բանա, բացիչ ա։ Բացիչ ա։ Ուրեմն, եթե դուք նախանձում եք Տորին ու ուզում եք սենց բացել շշերը, որ շշեք, բառախաղ, պատվիրեք սա։ Ուրեմն, պատրաստ եք։ Ուրեմն, էս ինչ ա, օ, մեր սիրելի mystery box-երից։ Քիթ սրիչ ա ինքը, ոչ թե քիթ սրիչ, այլ սրիչ քիթ, որ մատիտը սրում ես, ստեղից դուրս ա գալիս, ոնց հասկացա։ Խնդրում եմ մատիտ, Ուրեմն սրում ենք ու իմ լոգիկայով ստեղից պիտի դուրս գա։ Գնա ընդեղից դուրս արի, գնա ընդեղից դուրս արի։ Ընդեղից դուրս արի։ Ընդեղ, ընդեղ գնա, ընդեղ։ Տենց չի, բայց կարային ավելի Պրոստը թափռտում եմ ստեղ։ Մի խոսքով ես մտածում եի, որ կարող է այս քթից սրում ես, այս քթից դուրս է գալիս, բայց տենց չաշխատեց, ես ավելի օրիգինալ էի, տեսեք, ես իրանցից օրիգինալ էի, ավելի տարօրինակ բան էի մտածել։ Ահա, բայց ինչ շատ դուր եկավ այս սրիչը։ Եթե նախորդ էպիզոդը նայել եք ու ունեք այն լավաշիկ գրչատուփից, այս ամենալավ բանն է, կոմպլեկտն է իրան։ Անցանք հաջորդին։ Կրաբիկ ա սենց, կանաչ սիրուն գույնի։ Այս ի՞նչ է։ Սենց, այս չկա ստեղ գրած։ Էս կարա լինի մատանի, բացիչ, էս ի՞նչ է։ Ակնոցի պաստավ։ Էս իրականում շատ էլ լավ աշխատող բան է։ Ուրեմն, եթե երբ որ թավայի մեջ ինչ որ սենց բան եք եփում դուք, հետո այդ գթալիկը չգիտեք ուր դնեք, ամենտեղ սենց որ ճաշ ա թափվում բան, էս դնում եք թավայի պոչիկին սենց սիրուն ու գթալիկը դնում եք ստեղ իրա վրա։ Ու դառնում է սիրուն մաքուր բան։ Եղավ, տենց բանն է ինքը։ Հիմա հասկանամ էս ինչ է։ Էս սենց մեղ է, վրան դրոշ։ Էս սենց մեղ է, վրան դրոշ։ Всё, այդքան։ Օ, հասկացա, էս նորից պրանկ ա, ֆոկուս, ֆոկուս, պրանկ։ Ուրեմն սա հագցնում, բայց սխալ ա մտածած, որովհետև մեջից էլ կպած ա, չէ՞ սա։ Որ սենց կարաք գնաք ձեր ծնողների մոտ, ասեք, «Ա!» Ասեն, «Ի՞նչ ա եղել»։ Ասես, «Չես հավատա, ինչ ա եղել, նայի»։ Հավատացիք, հավատացիք։ Պրանկ, պրանկ։ Սենց բան ա, որ իբր մեխը սենց մտել ա մատը, բայց հավատալի ա, չէ՞ երևում, չէ՞։ Մեխը մտել ա մատս։ Իմ ամենասիրած պահը, իմ ամենասիրած պահը։ Անցած անգամ տենց էի արել, բայց ինչ-որ բան էի վնասել։ Տեսնենք սա ինչ ա։ Սա ինչ ա։ Ուրեմն, փայտ, սենց, բռնիչ, բայց էս ի՞նչ ա։ Էս ինձ թվում ա ինչ-որ թղթերի պահիչ ա։ Սենց ինքը մագնիսով կպնում ա, նայեք, ամեն կողմից։ Բայց չէ, ամեն կողմից չկապեցի, էս երկու կողմից։ Բայց էս ի՞նչ ա։ Օ, նկարիչները ստեղ կարան ներկ լցնեն, ստեղ թուղթ ա, սենց նկարում են, բա էս ինչ ա, էս էլ սենց կախում են։ Անցանք հաջորդին։ Հավիկ։ Հավ չէ, աքլոր ա։ Չէ, հավ ա։ Չէ, աքլոր ա։ Օ, փափուկ ա, հավ ա։ Փափուկ ածող հավ ա։ Էս ի՞նչ է։ Շատ խնդալու ա։ Բայց մի հատ եք ուզում էդ էլ անեմ, չէ, դուրս չի գալիս։ Էս շատ հետաքրքիր բրիլոկ ա, եթե ուզում եք տան բանալիի վրա սենց բան կպցնեք։ Վեյ, եղք։ Անցանք հաջորդին։ Սենց չէինք ունեցել էլի։ Էլի ենք ունեցել սրանից։ Ես հիշում եմ, չէ՞։ Էս ինձ շատ ծանոթ ա երևում, բայց ես հիշում եմ, մենք սենց բան ունեցել ենք։ Պրոստը չեմ հիշում ինչի համար էր ինքը։ Մատիտ բռնիչ։ Արա, ես էս ոչ թե ստեղ եմ տեսել, այլ ես սա ուզում էի պատվիրեի անկապ տեղը։ Ուրեմն, սրանք կպցնում ես սեղանին, կամ պատին, կամ սենց անկողնու կողքը, մի խոսքով, որտեղ որ ունես զարյադիչնիկ, charger, լիցքավորիչ, բոլոր լեզուներով ասեմ, այսօր տենց հաղորդումը, ու ստեղով անցկացնում ես լարը, որ ինքը չընկնի գետնին, որ ինքը ոնց որ ոտի տակ չընկնի։ Շատ հարմար բան ա իմիջիայլոց, ես ուզում էի ես պատվիրեի, բայց չպատվիրեցի։ Նենց որ եթե էս եք ուզելու, իմացեք, մի գույնը պակաս եմ տալու, մեկը ինձ եմ վերցնելու։ Եղա՞վ։ Անցանք հաջորդին։ Էս չէ։ Էս what? Ձուկ է, սխալ ձուկ։ Էս ինչի համար կարա օգտագործվի։ Ավարտում ենք մենք մեր չորրորդ էպիզոդը իմ ոճային փոփոխությունով։ Ես դառնում եմ էլ դարձամ է։ Հա? Հա? Ահա։ Խնդրեմ։ Ես դարձա էլֆ։ Դե ինչ, ավարտենք մեր չորրորդ էպիզոդը սենց հաճելի նոտայով։ Վերջացավ մեր չորրորդ էպիզոդը։ Շատ տխուր եմ ու մի քիչ չեմ տեսնում, բայց դուք subscribe եղեք Զուտ Լավի YouTube-յան ալիքին, սխմեք զանգակին, որպեսզի բաց չթողնեք մյուս այս Լիլիթը բացում է էպիզոդը, լայքեք ու կոմենտներում գրեք, թե որ իրը կցանկանաք ունենալ։ Ես չեմ պատկերացնում, որը կցանկանաք, բայց դուք գրեք, ես անպայման կընտրեմ։ Ձեզ պաչիկներ եմ անում, գրկում եմ, պուշիկ։ Пока։ Այս Լիլիթը բացում է, այս Լիլիթը բացում է, այս Լիլիթը բացում է, օ, օ։ Այս Լիլիթը բացում է, այս Լիլիթը բացում։